Ստեփան, նորից ողջույն։ Խնդրեմ մի փոքր պատմես երեկվա խաղի մասին Նիժնի Նովգորոդի դեմ, հետո արդեն այսօրվա կայանալի Կարդայի դեմ խաղի մասին։ Ողջույն։ Առաջինը կարող եմ եղանակի մասին ասել, որ շատ վատ եղանակ էր, շատ ուժեղ քամի էր, որ ֆուտբոլի մեջ չեմ սիրում ես ընդհանրապես, խանգարում է, չի թողում խաղ կառուցել։ Ստացվեց հետաքրքիր խաղ, պայքար կար դաշտում, նաև հաշվի առնելով եղանակը, որ շատ էր խանգարում ֆուտբոլիստներին։ Իսկ այսօրվա խաղի մասին ինչ կասես Արդայի դեմ, արդեն 40 րոպեից խաղակը սկսվի, պատրաստվում ենք մեկնել մարզադաշտ, մի քանի խոսք խաղի մասին, ինչ եք սպասում, ինչպիսի խաղ գնալու։ Պատրաստվել ենք հաղթանակին, յուրաքանչյուր խաղում է, կապ չունի ընկերական լինի թե առաջնության պաշտոնական խաղ լինի, յուրաքանչյուր խաղում է, պատրաստվում ենք հաղթանակի, տղաները դա պատրաստվել են։ Տեսնենք, եղանակը եթե չխանգարի, պետք է որ շատ հետաքրքիր ֆուտբոլ ստացվի։ Ուրեմն մեզ հաղթանակ այսօր, Ստեփան։ Հաղթանակ։